Шарма. Եվ համահայկական աշխարհագրական ասոցիացիան ներկայացնում են Ծրագրի հովանավոր Սանկտպետերբուրգ Կահույքի սրահ Սանկտպետերբուրգ Բարձրորակ Կահույք Ռուսաստանից Ծրագրի պաշտոնական գործընկեր Արարատ Բանկ Արարատ Բանկը ներկայացնում է Western Union համակարգի միակ մասնագիտացված մասնաճյուղը Հայաստանում եւ Հարավային Կովկասում Արարատ Բանկ Երկար մի մտածիր Ծրագրի գլխավոր հովանավոր Վիվասել Վասել Ռոումինգ գործում է աշխարհի 145 երկրներում։ Ծնվել եմ Երևանում 1968 թվականին։ Ծնողներս արվեստի հետ կապ չունեին։ Այնքանով որ շատ սիրում էին արվեստը, բայց մասնագիտությամբ կապ չունեին արվեստի հետ։ 10 տարեկանից սկսեցի արդեն սովորել այդ Իգիցյանի կենտրոնում, այնտեղից հետո արդեն որոշեցի, որ պետք է դառնամ քանդակագործ։ Հենց քանդակագործ, ոչ թե նկարիչ, չգիտեմ, փոքրուց այդ քանդակն է իմ ձևը արտահայտվելու երևի։ Գեղարվեստաթատերական ինստիտուտ երկար փորձերից հետո ընդունվեցի, մինչև ծառայեցի բանակում, հետո Ղարաբաղի պատերազմ, հետո երրորդ կուրսից զգացի, որ արդեն բան չունեմ անելու այս երկրում, որոշեցի, որ գնամ, կապ չուներ, ուրեմն գնում, գնացի Լեհաստան, որովհետև Լեհաստանում հեշտ էր դեպի Լեհաստան գնալը, գնացի ընդեղ, որոշ ժամանակ հետո որոշեցի ուսումս ընդեղ շարունակել, ընդեղ 4-5 կուրսը ընդեղ սովորեցի, ընդեղ ակադեմիան ավարտեցի, չեմ էլ ծրագրել երբեք Իտալիայում ապրել, այնտեղ ստեղծագործել, այդ ֆանտաստիկ երևույթ էր մի կողմից էլ գնալ հասնել Իտալիա ու ստեղծագործել Իտալիայում։ Հենց ճակատագրի բերումով հայտնվեցի Ֆլորենցիայում ու այնքան ուժեղ էր այդ տպավորությունը այդ քաղաքի հետ, որ չէի կարող ուղղակի չվերադառնալ ու չապրել այդ քաղաքում, չնայած չգիտեի ոչ իտալերեն, ոչ ընկերներ ունեի, ոչ հարազատներ, ոչ էլ փող ունեի, ուղղակի մի հատ բան ունեի, շատ պարզ ցանկություն չէր, իրականություն էր, որ ես քաղաքում ապրեմ, գտնվեմ, թե ոնց կլինի, կարող եմ, չեմ կարող շարունակել ապրել այդ քաղաքում, այդ երկրում, բայց հաստատ գիտեի, որ ուզում եմ ստեղ ապրեմ ու շատ հետաքրքիր է, երբ որ դու գնում ես նոր քաղաք, նոր երկիր, ոնց որ գնում ես նոր ծնվելու, այն ժամանակ, երբ որ շատ ունես կարիք ու քո նպատակները բարի են, քեզ հանդիպում է նմանատիպ էներգիա, որը հենց այդ րոպեին քեզ պետք էր, ապրելու տեղ էլ չունեի, մեկ էլ չես հասկանում ոնց, ինձ տրվեց Մեդիչիների վիլաներից մեկը, որը 41 սենյակ ուներ ու դա մոտ 10 հեկտար անտար, սենց որ մտածես, դա ֆանտաստիկ բան էր, Երևանից գնում ես, մեկ էլ չգիտես ինչ է հանդիպում քեզ ու հանդիպում անես բան, որ չես կարող, այսինքն եթե նստես գիրք գրես, կարող ես մտքովդ էլ չանցնել, այսինքն աներ են պատահում։ Հայկական աշխարհագրական ասոցիացիա
Ամանորյա տոնական զեղչեր, Սանկտ Պետերբուրգ կահույքի սրահում։ Սանկտ Պետերբուրգ, բարձրորակ կահույք Ռուսաստանից։ Ծրագրի պաշտոնական գործընկեր Արարատ Բանկ։ Padam, padam, il arrive en courant derrière moi. Padam, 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 il me fait le coup du souviens-toi. Padam, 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 c'est un air qui me montre du doigt. Et je traîne après moi comme une drôle d'air. Ararat Bank. Երկար մի մտածիր. Ծրագրի գլխավոր հովանավոր Վիվասել, ձեր ընտրանքը։ Ես կողոքության կարիք ունեմ։ Վիվասելի ծածկույթի շնորհիվ նույնիսկ ամենահեռուն դառնում է մոտիկ։ Ես որ գնացի Իտալիա, ինձ հարցնում են, բա դու որտեղից ես, բա Հայաստանից եմ, դե դուք մուսուլման եք, չէ՞, դե դուք, չգիտեմ, պետություն ունեք, չունեք, վերջը, չեն իմանում, ու ես շատ ուրախ եմ, որ շատ շատերը Հայաստանը ճանաչեցին ու էդ էլ պարտավորվածությունն է նաև, ոնց որ ամեն հայ արտասահմանում ոնց որ դեսպան է լինի այդ երկրի, հետևաբար դուք ես պետք է շատ ճիշտ պահես այդ երկրում, պետք է կարողանաս քո դուք ու երկիրս ներկայացնում մենակ, ոչ թե մենակ քեզ ու քո արվեստը, հետևաբար ավելի զգոն ես լինում, ավելի ուշադիր ես լինում, որ եթե Հայաստանում քեզ թույլ տաս որոշ անկարգություններ, հետևաբար դրսում պետք է թույլ չտաս, որովհետև տմեց պատասխանատվությունը։ Առաջի մոտ 1 տարի, 1.5 տարի չունեի հնարավորություններ ֆինանսական եւ նաեւ խոսքի չէի խոսում։ Դե որ ընտրում են, ուրեմն պետք է գնաս, վերքինում գնում եմ, ես էլ ինչ ունեմ, մի հատ մուրճ ունեմ, մի հատ հատիճ ունեմ, տենց իմ աղքատ գործիքներով եկելում գնում էի, մի անգամ գնացի հասա անդեղ, ուրեմն պատվիրել էի, դե սկզբից եթե քեզ ընտրում են, դու պատվիրում ես մի հատ քար, չափերն ես ասում, իրանք այդ չափի քարը պատրաստում են ու քանդակագործները գալիս են, ասենք ինչքանի օր ատրված, այդքան օրում պետք է աշխատեն, սարքեն այդ գործը։ Այդ սիմպոզիումն էլ պետք է տևեր 7 օր։ Ես էլ ընտրել էի 2.5 մետրանոց մի հատ քար, 1.30 ու 70, այս չափերի քար։ Հա, գնաց հասա անդեղ, լավ ընդունեցին, տարան հյուրանոցում տեղավորեցին ու առավոտը հավաքվեցինք, որ գնանք աշխատելու։ Հա, ո, ես էլ այդ մուրճով ու հատիճով մեկ է տեսնեմ ինձ, այկան խանդրագործները բացեցին իրան ձենք ու զրահա, այս իմ էլեկտրական ապարատներ կտրող, քանդող լիքը, ես էլ այդ մեկն է, դե ասեմ, ես հա, պետք է աշխատեմ սրանով, ու սկսեցի աշխատել այդ գործբանով, մուրճով, ու այդ քարն էլ թարսեպես թաց քար էր ու փափուկ քար էր, այդ ժամանակ դժվար է աշխատում այնց բանով, հա, դե բայց դե հիմա այդ էր, էլի, գնում եմ առաջ, էլ ասենց սաղ գալիս են ինձ նայում են, ասում են ես գիժնով արկել ես չափերի մեջ, ասենց ուզմանի, համ էլ 7 օրում պետք է վերջացնեի այդ քանդակը, հա, ու անում էի բանը, տես թեմա կար, որի անունը բան, որը կոչվում էր մարդը 3-րդ հազարամյակի շեմին, տենց էլ, իսկ ես իմ կոմպոզիցիան Հիսուսի ձեռքն էր այսենց, ու երկու հրեշտակները, որոնք ցույց են տալիս ճանապարհը 3-րդ հազարամյակի, այսինքն Հիսուսի կյանքով, հա, ու տենց աշխատում, դե անուններ ա ձեռքով աննել էր, ու այդ քանդակագործները տեսնելով, որ ասենք չեմ, մի հատ էր ռուս, իսրայելից մի հատ ռուս կին կար, շատ տհաճ կերպար էր, հա, գալիս էր ասում էր, բա դու չես կարա այդ վերջացնես, այդ քարը ասաթող կտրեն, կեսի վրա աշխատի, բանը վերջ, հա, մի կոմից էր սա էր գալիս, հա, կյանքս կրծում, բայց այդ քանդակագործները, որ տեսնելով, որ չեմ հրաժարվում, հա, գործս անում եմ,
Ու դենց սկսեցին ամեն մեկը մի բան բերել տալ, ասենք, «Արա, ես ավելն ունեմ, ես քեզ, այն մեկը նա ուրիշ գործիկ, այն մեկը ուրիշ գործիկ»։ Հաջորդ օրը ես ունեի այնքան գործիկ, ինչքան բոլորն ունեին։ Այսինքն սա հավաքվեց այն գործիկներից, որ ինձ անհրաժեշտ էր այդ րոպեին։ Ու ոչ թե 7-րդ, 6-րդ օրը վերջացրեցի այդ գործը, իսկ 7-րդ օրը հանգստացա։ Ու բոլոր քան անենց էր, որ ֆանտաստիկ ձևով ծնվեց էլ այդ գործը, ու այդ հենց քանդակագործները բոլորն էլ համաձված էին, որ առաջին մրցանակը ինձ պետք է տրվի։ Իհարկե ինձ առաջին մրցանակը չհասավ, տվեցին այդ հրեա կնոջը, որը շատ տհաճ քանդակ էր իմ կարծիքով։ Հետո այդտենց արդեն շատ սիմպոզիումների մասնակցեցի, առաջին մրցանակները ստացա։ Օրինակ մյուս տարի պետք է այդ ֆանտան անեմ, որ շահել եմ 2 տարի առաջ, մրցանակ եմ շահել այդ Միլանի մոտ, մի հատ քաղաք, Նովարա անունով քաղաք, այդ քաղաքում մեծ 50 մետրանոց շատրվան է լինելու, 4 քանդակներով, ամեն քանդակի երկարությունը 7 մետր է լինելու, մեծ, շատ մեծ շատրվան է լինելու, այդ պետք է սկսեմ 2007 թվականին։ Ինձ առաջարկեցին ցուցահանդես ունենալ այդ Պոնտեվեկյոյի վրա, այդ առաջարկն է շատ հետաքրքիր ծնվեց, այդ խանութից, այդ Պոնտեվեկյոյի վրա ոսկերչական խանութներ են, այդ խանութներից մեկում ես խաչ էի փնտրում, որ ընկերոջս տղային Հայաստանում կնքի, այդ խաչը գտա այդ խանութից, ու ծանոթացա այդ խանութի տիրոջ հետ, որը որ ինձ առաջարկեց տենց ցուցահանդես բացել։ Մյուսով այդ ցուցահանդեսը ծնվեց այդ փոքրիկ խաչից։ Հետևաբար սկիզբը, որ ամեն ինչի սկիզբը, եթե բարի է, լավն է, շարունակությունն է շատ լավն է։ Հետևաբար սենց բան եղավ, այդ խաչն եղավ, այդ ցուցահանդեսն եղավ, ու եղավ բան, այս Ֆլորենցիայի եկեղեցիներից մեկի խորանի պատրաստումը։ Այսինքն միած սենց բան ստեղծվեց։ Եղավ այդ խաչը, հետո այդ ցուցահանդեսը, որը մեծ հաջողություն ունեցավ ու շատ շատ գեղեցիկ էր, այդ խանութի տիրոջ անունը Ջակոմո Տոցի է, ուզում եմ նշեմ, որտեղ շատ մեծ երևույթ է ինքը այդ քաղաքում, շատ սիրված և շատ հարգված, հիմնականում Ֆլորենցիայի ինտելիգենցիայի կողմից թագավորական ընտանիքը, այդ Անելի ընտանիքը, այդ Ֆիատի և շատ-շատ ազնվական ընտանիքներ այդ մարդուն ուղղակի պաշտում են, որտեղ շատ մաքուր մարդ է, շատ ազնիվ մարդ է, ու ինքը հրավիրել էր այդ ամբողջ իր ծանոթներին, բարեկամներին, հարազատներին այդ ցուցահանդեսին, ու մի հատ շատ մեծ նվեր արեց ինձ։ Տեսնեմ այդ ցուցահանդեսի բացմանը, որտեղ այդ Պոնտեվեկյոյի ինքը միած այդ փոքրիկ պատշգամբ ունի, այդ փոքրիկ պատշգամբը նայում է Օֆիցիի թանգարանին, ու այդ պատշգամբի վրա կախել էր Իտալիայի ու Հայաստանի դրոշակները, ու մեջտեղը իմ քանդակներից մեկը, շատ շատ գեղեցիկ էր, այդ մեծ նվեր էր։ Ցուցահանդեսը եկավ տեսնելու նաև հարևան եկեղեցու քահանան, որ ինձ առաջարկեց այդ իր եկեղեցու խորանը պատրաստել, այսինքն այդ էլի այդ ցուցահանդեսից ծնվեց այդ խորանը, այդ խորանը ֆանտաստիկ ձևով ծնվեց, այդ ժամանակ շատ զբաղված էի ես, ահա որ գործեր էի անում, կարարայում էի աշխատում, մարմարներ, փոշիներ, հետո վերջը շատ մեծ գործ էի անում, որը 2.5 տարի տևեց, ու այդ էլ այդ խորանն էլ, քանի որ իմ հոգուն շատ հարազատ գործեր, ես չկարողացա մերժեմ։ Ծրագրի գլխավոր հովանավոր Վիվասել, ձեր ընտրանքը։ Վիվասել, ձեր բջային օպերատորը Հայաստանում։ Այդ վերջի գործը, որ ասեցի ձեզ, մոտ 2.5 տարի աշխատեցի, այդ մի հատ հյուրանոց էր, որը որ կառուցվեց մի պալատում, որը գտնվում է Ֆլորենցիայի կենտրոնում, ու ես այնտեղ արեցի
Այնքան գործ, որ այդ հյուրանոցը ուղղակի այլ կերպ չէր կարա անվանվել, տենց չէր մտածված, բայց տենց անվանվեց, երբ որ ավարտվեց, դարավ արվեստ հյուրանոց, իմ համար ոնց որ արվեստանոց էր ընդեղ, ես աշխատում էի, ու տենց ոնց որ իմ թանգարանը դարձավ վերջում, տենց ստացվեց, ոչ ոք չէր ստացվում, ոչ ճարտարապետներ սպասում, ոչ պատվիրատուներ սպասում, որ տենց, ախր արվեստը շատ ուժ ունի էլի, մեծ ուժ ունի, ու կարողանում է հաղթի, նույնիսկ ամեն անզգամ մարդուն ազդում է, հա, այդ հյուրանոցից հետո իհարկե շատ պատվերներ եկան, և մասնավոր, և պետության կողմից, և Իտալիայի նախկին կուլտուրայի մինիստրը եկավ, շատ հավանեց, վերջերս հետ ինձ գրեցին, որ շատ լավ խոսացել այն մասին, տենց շատ լավ ընդունվեց, այդ հյուրանոցի աշխատանքները, հետևաբար ճակատագրի բերումով տենց ստացվեց, որ ես իմ արվեստին հանդիպեցի Ֆլորենցիայում, ասեմ, դա չի նշանակում, որ ես հեռացել եմ իմ երկրից կամ ես էլի իմ երկրում եմ, կարևորը կարողանաս քեզ ճիշտ դրսևորես, ճիշտ ապրես ու ժամանակ չկորցնես, եթե ասենք Հայաստանում կարող այվ ավելի շատ բաներ անեի, բայց հիմա ես ընթացքը իմ կյանքի անցնում է Իտալիայում, կարևորը որ հայ ես ու սիրով ես ապրում, ու սիրում ես քո երկիրը, քեզ, քո աշխատանքը, հարգում ես այդ ամեն ինչը, ինքդ քեզ ես հարգում, այդ շատ կարևոր է։ Օտարություն այսքան ծանոթ, այսքան հեռու և այսքան մոտ, այսքան ուրիշ, բայց հարազատ միշտ մորանում եմ քեզ հետ կարոտու վիշտ, մորանում եմ, որ ինձ տանը երկար է սպասել